բարե բոլորին, ձեր հետ եմ ես Արմանը, դու գտնում եք Սիմոնյան Սամպեր ալիքում, ոչ ոչ ժողովուրդ ջան, այսօր խոսել եմ այդ բանից, որ իմ ստրիմի վրա, ոնց որ ալբայայք է, որ ես օգտագործել եմ երգեր, որոնք ոնց որ ավտորսկի պրավայով են, այսինքն այդ ոնց որ երգերը, իրանք չեն թույլատրվում, որ ուրիշները օգտագործեն, եթե օգտագործում են, պետք է երգի համար իրանք փոխան։ Դե ժողովուրդ ջան, դրա համար ես այդ ոնց որ ցենց ասած ստրիմը ինքը ավտոմատ ջնջվավ իմ ալիքից, բայց դες չի ուզի որ ստրիմը ջնջվեր, որ ուրիշները տենան թե ինչ լավ ստրիմի լավ ժամանակ, ինչ լավ ոնց որ ատմոսֆերա է, ցենց ասած։ Ոշմ ընկերական շրջապատա, ոշմ ժողովուրդ ջան, չենք հուսահատվում, դες չի որ ինձ բանայիկ է, որ ասեն կարող ալիքը փակվի կամ բան, ուղղակի զուտ այդ վիդեոն է ջնջվե ու վսյո։ Դրա համար սրանից այս ստրիմների վաղ նենց երգեր կմիացնեմ, որ ավտորսկի պրավա չունի, այսինքն այդ երգի համար իրանք ինձ փող չեն ուզի։ Դե հիմա ժողովուրդ ջան, եկեք բաժանորդագրվենք ալիքին, սխմենք զանգակի կոճակը, ժողովուրդ ջան, այդպես ասում են, լայքը սեղմում ենք, կոմենտներում գրում ենք ինչ կուզեք անենք, ու ժողովուրդ ջան, շուտով կբացի իմ սերվերը, Relax Roleplay-ը, հետևեք ալիքին։ Դե ինչ, ձեր հետ է ես Արմանը, բոլորին տեսնում ժողովուրդ ջան։